Ապրիլի 12-ից 13-ը Հայաստանի Հանրապետության Դինամո մարզական հասարակական կազմակերպությունում անցկացվեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի քիքբոքսինգի գավաթի առաջնությունը։ Բացման խոսքով հանդես եկավ ոստիկանության պետի տեղակալը, ոստիկանության գնդապետ Սամվել Հովանիսյանը և ոստիկանության մարտական և ֆիզիկական պատրաստակամության բաժնի պետ Գառնիկ Հայրապետյանը։ Առաջնությանը մասնակցեցին Հայաստանի Հանրապետության մարզերի և Երևան քաղաքի մարզիկներ, ինչպես նաև Վրաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամ ական հանրապետության շուրջ 300 մարզիկներ։ Երկորյա թեժ պայքարի արդյունքում ոստիկանության պետի քիքբոքսինգի գավաթը նվաճեցին դինամոյականները։